Ellen White. Kayler de Pi Christos. Դուք ճանաչում եք Քրիստոսին, թե միայն լսել եք նրա մասին։ Այս փոքր ու հանրաճանաչ գրքույկը գրել է մի մարդ, ով ճանաչում էր Քրիստոսին այնպես, ինչպես թերևս շատ քչերն են ճանաչել մարդկության պատմության մեջ։ Նա գիտեր այս բառերի իմաստը. Սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, միակ ճշմարիտ Աստված, և նրան, ում ուղարկեցիր, Հիսուս Քրիստոսին։ Հովանես, գլուխ 17, համար 3։ Նա անձամբ էր ընդունել այս խոստումը. Նրանց, ովքեր ընդունեցին նրան, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու, նրանց, որ հավատում են նրա անվանը։ Հովանես, գլուխ 1, համար 12։ Կարդալով այս գրքույկը, դուք կարող եք հազարավորների պես մղվել դեպի Քրիստոսը, կարող եք գտնել նրան, ով գրկաբաց կանգնած ձեր առջև ասում է. «Ես կարող եմ բավարարել ձեր ամենախոր անձնական և հոգևոր կարիքները»։ Քայլեր դեպի Քրիստոսը հրատարակվել է ավելի քան 140 լեզուներով։ Գրքի անընդհատ աճող պահանջարկը պայմանավորված է նրանով, որ այն չի սահմանափակվում ժամանակով, իսկ լեզուն, որով ներկայացված են մեծագույն ճշմարտությունները, պարզ է, անմիջական և մատչելի։ Այս գրքի էջերում հստակորեն ցույց է տրվում Աստծո մոտ տանող ճանապարհը։ Այն ընթերցողի հայացքն ուղղում է Հիսուս Քրիստոսին, քանզի միմիայն նա կարող է բավարարել ծարավ հոգու կարիքները։ Ներշնչյալ հեղինակը անվստահ ու տատանվող մարդուն հորդորում է քայլ առ քայլ հետևել գրքում տրված խորհուրդներին, որոնք կօգնեն ձևավորելու քրիստոնեական բնավորություն և սերտ ու տևողական հարաբերություններ հաստատելու Քրիստոսի հետ։